Հաղորդման գործընկերն է FlyOne Armenia ավիաընկերությունը։ Մենք հաճախ ենք այս կամ այն կողմնայում հասկանալու համար, թե ինչ ունեն մյուսները։ Իսկ արդյոք ժամանակ տրամադրում ենք, որպեսզի պարզենք, թե ինչ ունենք մենք ինքներս։ Խարիզմա բառը հին հունարեն է, որը նշանակում է ուշադրություն գրավել։ Բառարմատում քարիտներն են՝ հին հունական դիցաբանության, պտղաբերության, հետագայում գեղեցկության, ուրախության և գրավչության երեք աստվածուհիները։ Հին Հունաստանում խարիզմատիկ որակներ ունեցող մարդիկ համարվում էին աստվածների սիրելիներ, որոնց օգնում էին աստվածները հասնելու աննկարագրելի հաջողությունների։ Խարիզման շրջապատին կախարդելու, հմայելու արվեստն է։ Հաջողության հասնել առանց խարիզմայի համարյա թե անհնար է, այնպես որ արժե հետաքրքրվել և պարզել, թե ինչ է խարիզման, ով ունի խարիզմա, ինչպես այն ձեռք բերել։ Սրանք այն հարցերն են, որոնց պատասխաններն արժե ունենալ։ Հիմա խարիզմատիկ հատկությունների մասին և համեմատականներ անցկացնելով դուք կպարզեք, արդյոք դուք կամ ձեր շրջապատից որևէ մեկը օժտված է խարիզմատիկ հատկություններով։ Եվ այսպես խարիզմատիկ հատկությունների թվին են դասվում։ Առաջին՝ առինքնող մագնիսականություն կամ դեպի տվյալ անձն առկա ձգողական ուժը։ Եթե կենսական խնդիրների լուծման ընթացքում ունեք ոգևորվածություն և ոգեշնչվածություն, իմացեք, որ այն նույնպես խարիզմատիկ հատկություն է։ Աշխատանքի հետ նույնականությունը, որը ճիշտ տեղում գտնվելու զգացողություն է առաջացնում, դասվում է խարիզմատիկ հատկությունների թվին նույնպես։ Սեփական ունակությունների բացահայտումը, սեփական ուժերի հանդեպ վստահությունը և հոգեկան հավասարակշռվածությունը նույնպես խարիզմատիկ հատկություններ են։ Գլխավոր նպատակից չշեղվելը և դրա վրա ուշադրությունը կենտրոնացնելու հատկությունը ոչ բոլորին է տրված, այն խարիզմատիկ անձանց մենաշնորն է։ Հմուտ եք հաղորդակցման մեջ և արդյոք կարողանում եք երկարատև ու ամուր հարաբերություններ ստեղծել։ Եթե այո, ես ձեզ շնորհավորում եմ, սա ևս խարիզմատիկ հատկություն է, ինչպես որ խարիզմատիկ հատկություն է թե սեփական անձը և թե ուրիշներին մոտիվացնելու կարողությունը։ Մեր օրերում հազվադեպ է ստացվում մարդկանց ճիշտ մոտեցում ցուցաբերել։ Եթե դուք կարողանում եք դա անել, սա խարիզմայի մասին է խոսում։ Բոլորս հաճախ ենք լսում՝ մի բան պետք է անել արտահայտությունը, սակայն ով պետք է անի կամ ինչ պետք է անել, երբեմն մնում է անպատասխան։ Խարիզմատիկ անձինք կարողանում են իրենց առաջ նպատակ դնել և այդ նպատակը հասցնել նաև մյուսներին։ Որոշումներ կայացնելու ունակություն, հմայք, ակտիվություն և աշխուժություն, սրանք նույնպես խարիզմատիկ հատկություններ են։ Որքան էլ արդարանանք ասելով կյանքը դժվար է, միևնույն է, կյանքում հաջողություններ ունենալու համար պետք է փոխել վերաբերմունքը կյանքի հանդեպ։ Խարիզմատիկ անձինք կյանքը կարողանում են ընկալել դրական օրեր։ Խարիզմատիկ մեկ այլ հատկություն է մարդկանց համար որպես օրինակ ծառայելը։ Եթե օգնության կարիք կա, խարիզմատիկ անձինք երբեք չեն զլանում որպես օրինակ ծառայել և իրենց օգնությունն առաջարկել մյուսներին։ Հաղորդման գործընկերն է FlyOne Armenia ավիաընկերությունը։